Քաղաքապետ Տարոն Մարգարյանն այսօր անձամբ էր եկել ծանոթանալու նոր ներկրված ավտոբուսներին։ Դրանք փոխարինելու են նույն երթուղային գծերը սպասարկող միկրոավտոբուսներին։ Մեկ տարվա ընթացքում Երևան են ներկրվել 350, իսկ մասնավոր ընկերության կողմից 90 ավտոբուս։ Մինչև տարեվերջ մոտ 100 ավտոբուսներ ևս մասնավորի կողմից ներկրվի։ 2600 միկրոավտոբուսներ կային ժամանակին Երևան քաղաքում, այսօրվա դրությամբ արդեն 1700-ն են մնացել։ Տարոն Մարգարյանը վստահեցնում է, որ նոր ավտոբուսների շահագործումը պայմանավորված չէ մայիսի 5-ին սպասվող Երևանի ավականու ընտրություններով։ Երբ որ մենք 12 թվականին էլ էինք ավտոբուսներ ներկրում, ինձ թվում է դրա մասին չէին խոսում, եւ սա շարունակական է, եւ ներկրողներից ոմանք ասացին, որ կարող է 20 օրվա մեկ ամսվա ընթացքում ևս ավտոբուսներ ներկրեն, դա ինձ թվում է բարի գործ է։ Թեև նոր ավտոբուսներն ավելի հարմարավետ են, սակայն ուղևորները կրկին չեն կարող խուսափել ծանրաբեռնված երթևեկելուց։ Երևույթի վերաբերյալ վարորդներն ունեն իրենց բացատրությունը։ Որովհետև ասենք աշխատանքային ունեն ժամեր կան, որ մարդիկ անպայման շուտ ուզում են տուն հասնել։ Հիմա այդ մարդուն ուզես կարասես, չէ, մի նստի, որովհետև ասենք դեղ չկա կամ եւ այլն։ Նախկին 100 համարի երթուղայինի փոխարեն այսօր 47 համարի ավտոբուսն է սպասարկում ուղևորներին։ Արսեն Խաչատյանը վարում է հենց այս համարի ավտոբուսներից մեկը։ Ասում է, թե եւ երթուղայինները փոխարինվել են, սակայն դրանից չեն նվազել վարորդների խնդիրները։ Վարելիքի ծախսնա շատ։ Ու պլաններն է շատ ելնում, դե արդեն ստիպած ընեց ես անում, որ կարանա ստեղավորը սաղամանը, չէ՞ լե։ Ուղևորներին սպասարկելու համար, օրինակ այս ավտոբուսին օրվա ընթացքում անհրաժեշտ է 50 լիտր վառելիք, իսկ դա արժե ավելի քան 25,000 դրամ, որը վարորդն է գնում։ Հենց դա է պատճառը, որ վարորդները որքան հնարավոր է շատ ուղևորներ են վերցնում ճանապարհին, նաև ոչ կանգառներից։ Որ կարանան հասցնեն, ասենք, համ մի 2 կոպեկ, կոպիտ ասած մենք աշխատենք, համ էլ ասենք ժողովրդի սպասարկենք, էլի։ Նայն է Սարգսյան Սևակ Մեսրոպյան, այփվե։